Անցյալ տարի Մայր Աթոռի հրատարակչությունը Լույս է ընծայել Համաբարբառ կանոնագիրք հայոց աշխատությունը, այն հիմնված է կանոնագրքի 1964-ին գիտնական Վազգեն Հակոբյանի աշխատասիրությամբ երկհատորյակի վրա, ավելի կոնկրետ հատորներում եղած կանոնների թեմատիկ դասակարգումն է։ Բնագիրը հովհանոցնեցու կազմած կանոնական ժողովածուն է։ Պաշտոնական կանոնագրքի բացակայությունը հայ եկեղեցու ամենախոցելի կողմերից է։ Նոր հրատարակությունը այդ բացին է ուղղված։ Բնական է, որ այսպիսի աշխատանքը մոտ 1331 կանոն 152-153 թեմայի ներքո դնելը բավական ծանր աշխատանք էր և դա սիրով հանձնարավ հայ եկեղեցու նվիրյալ զավակ, որտեղ բացի այն, որ նա մեծ գիտնական է, նշանավոր հայագետ, նաև հայ եկեղեցու նվիրյալ զավակ է, իրավաբանական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր Սորբոնի համալսարանում դասավանդող Արամ Մարտիրոսյանը։ Կանոնագիրք հայոցը մեր եկեղեցու հիմքը կազմող կարևոր աշխատություններից է։ Օծնեցու կանոնագրքի ձեռագիրը պատմության ընթացքում ենթարկվել է փոփոխությունների։ 24 խմբերից բաղկացած ժողովածուն խմբագրվել, սրբագրվել է տարբեր ժամանակներում տարբեր անձանց կողմից։ Մեզ հայտնի վերջին ամբողջական օրինակը 11-րդ դարից է։ Թեև պատժի գործառույթը ներառող օրենքի դրույթներ չեն, բայց եղել են դատաստանագրքերի հիմք։ Կանոնները տարբեր բաներ են, դատաստանագրքերը կամ դատաստանին վերաբերող գրքերը տարբեր են։ Ինչու՞, որովհետև սովորաբար կանոնները եկեղեցու նպատակ չունեն որևէ մեկին քրեական իրավունքի շրջանակներում պատժի ենթարկելու։ Կանոնների հիմնական նպատակը, ինչպես որ սահմանված է արդեն կանոնագրքում, մեղավոր մարդուն կամ զանցանք գործած մարդուն ապաշխարության բերելն է, զղջում արթնացնելը նրա մեջ, և բնականաբար այս իմաստով նրանք չունեն քրեաիրավական այն նույն բովանդակությունը, ինչ որ կարող ենք հանդիպել, օրինակ, Մխիթար Գոշի դատաստանագրքում։ Թեև այս կանոնների մի մասն այլևս կիրառելի չէ, դրանք հիմա էլ կարող են նոր արդի դրույթների հիմք դառնալ, ներածականում համոզմունք է հայտնում հեղինակը, չէ՞ որ կանոնները կիրառվել են մինչև 20-րդ դարասկիզբ։ Դրանք ջերմեռանդ հավատի անսահման գիտելիքի և իմացության մասին են վկայում, որով գործում էին հայ եկեղեցու միջնադարի իրավագետները, գրում է Արամ Մարտիրոսյանը։ Նշում է, որ Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի տեսլականն էր մղել այս աննկարագրելի ծավալուն գործին, մշակել հայ եկեղեցու պաշտոնական նոր կանոնագիրքը։ 2013 թվականին վեհապարն է հանձնարարել կանոնների քննությունն ու թեմատիկ դասակարգումը։ Միջնադարյան Հայաստանի բոլոր կանոնները տրված են ֆրանսերեն զուգադիր թարգմանությամբ։ Համաբարբարը հրատարակության է պատրաստել, գրաբարից ֆրանսերեն փոխադրել Արամ Մարտիրոսյանը։ Զուգադիր թարգմանության հարցերով զբաղվել է նաև գրքի պատասխանատու խմբագիրը։ Հայր Շահեն նշում է, ըստ էության, համաբարբարով զբաղվել է միջազգային լավագույն կանոնագետը։ Մոտ 6.5 տարի տևեց աշխատանքը ընդհանուր առմամբ, բայց պետք է հաշվի առնել, որ մենք գործ ունենք մի ոլորտի հետ, որտեղ յուրաքանչյուր բառ և յուրաքանչյուր արտահայտություն ունի իր առանձին արժեքը և նշանակությունը, հետևաբար դրանց ճշգրտումը առանձին ինքնին մի կարևորագույն աշխատանք էր։ Իհարկե, Հայաստանում էլ և դրսում էլ հրապարակվում են բազմաթիվ գործեր, դոկտորական, տեխնացիական ատենախոսություններ, որոնք առնչվում են կանոններին, բայց դրանք հիմնականում ունեն բանասիրական աղբյուրագիտական քննություն։ Բուն կանոնագիտական քննությունը, սա արդեն բնականաբար նաև մասնագիտական որոշակի պատրաստվածության խնդիր է։ Նոր հատորը կարևոր և ուշագրավ աղբյուր է հոգևորականների, իրավաբանության, պատմության, իրավագիտության հարցերով զբաղվող մասնագետների համար։ Հերմինե Հակոբյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։